Չինաստանի նախագահը պաշտոնը երրորդ անգամ ստանձնելուց հետո առաջին անգամ է երկրից դուրս գալիս ու գնում է Ռուսաստան։ Նրան դիմավորել են ՇԳ խոթակայանից սկսած Մոսկվայի ճանապարհներով ավարտած։ Սի Ցինփինը նախ գնացել է Կրեմլ գովեստի խոսքեր լսելու։ Китай сделал колоссальный рывок вперед в своем развитии. Չինաստանը զարգացման հսկայական թռիչք է ապահովել։ Ամբողջ աշխարհում անկեղծ հետաքրքրություն է դա առաջացնում և մենք ձեզ մի փոքր նախանձում ենք։ Мы даже немножко вам завидуем. Չինաստանը ուկրաինական պատերազմն ավարտելու սեփական ծրագիրն է հրապարակել, այն մի կողմից ենթադրում է Ուկրաինայի տարածքային ամբողջականության վերականգնում, մյուս կողմից բոլորի նաև Ռուսաստանի անվտանգային մտավախությունների հարգում։ Մենք աչալրջորեն ծանոթացանք Ուկրաինայի սուր ճգնաժամի կարգավորման ձեր առաջարկներին։ Իհարկե կքննարկենք, գիտենք, որ ելնում եք արդարության ու միջազգային իրավունքի հիմնական դրույթների պահպանման տեսանկյունից, անկախտելի անվտանգության բոլոր երկրների համար։ Դուք գիտեք, որ մենք միշտ բաց ենք նաև բանակցությունների համար, կքննարկենք բոլոր հարցերը, այդ թվում ձեր նախաձեռնությունները, որոնք մենք միանշանակ հարգում ենք։ Չինական առաջարկները արևմուտքը հրաժարվել է դիտարկել հենց սկզբից, բայց այս այցի առիթով հատուկ հայտարարություն է արել Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Այն, որ Չինաստանի նախագահը մեկնում է Ռուսաստան, Պուտինին կալանավորելու միջազգային քրեական դատարանի որոշումից մի քանի օր անց, ցույց է տալիս, որ Չինաստանը որևէ պատասխանատվություն չի զգում Ուկրաինայում Կրեմլի արածների համար, և դատապարտելու փոխարեն ավելի շատ դիվանագիտական պաշտպանություն է ապահովել, որ Ռուսաստանը շարունակի իր հանցանքները։ Չինաստանը ճգնաժամին այլ կերպ է նայում։ Այս այցով Ռուսաստանն ու Չինաստանը պայմանավորվել են սկսել նոր նախագծեր բեռնափոխադրումների ոլորտում։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։